2016-ին առողջարանային ուղեգրերի տրամադրման ծրագիրը չի գործել, 2017-ին այն վերականգնվել է։ Ձեռք է բերվել շուրջ 403 հատ առողջարանային ուղեգրեր։ Դա մոտ 10%-ով գերազանցում է 2015-ի ցուցանիշները։ Սամվել Իսրայելյանը մանրամասնում է, ում համար են նախատեսված ուղեգրերը։ Նրանք տրամադրվում են հաշմանդամության կարգավիճակ ունեցող քաղաքացիներին, զովածին ծառայողների ընտանիքների անդամներին, հայնական մեծ պատերազմի վետերաններին և նրանց հավասարեցված անձանց, մանկուց հաշմանդամ երեխաներին և այլ տարբեր կատեգորիաների քաղաքացիներին։ Ուղեգրերը տրամադրվում են ոչ թե դիմողի ցանկությունը հաշվի առնելով, այլ նրանով, թե տվյալ առողջարանում բուժումը որքանով է պահանջված և արդյունավետ նրա համար։ Շահառուների այս խմբի անդամների հետ անհատական աշխատանքներ են տարվում։ Վերականգնման անհատական ծրագրում նշումներ կատարելու դեպքում նրանք դիմում են համապատասխան սոցիալական ծառայության տարածքային գործակալություններ, որտեղից և ստանում են տվյալ ուղեգիր։ Իսկ նրանք, ովքեր առողջական խնդիրներ չունեն և պարզապես կարող են հանգստանալու մեկնել, ուղեգրվում են այլ առողջարաններ և հանգստյան տներ։ Զոհված ազատամարտիկների ընտանիքների անդամները, ինչպես նաև ոչ հաշմանդամ, բայց որպես արտոնություն ունեցող քաղաքացիները առողջարան մեկնելու համար ներկայացնում են սանատոր-կուրորտային քարտերը, որոնց հիման վրա նրանց տրամադրվում են համապատասխան ուղեգիր։ Ուղեգրերը բաշխվել են մայրաքաղաքի և հանրապետության շրջանների միջև, շահառուները կարող են դրանք ստանալ իրենց տարածքը սպասարկող սոցիալական գործակալություններից։ 403 ուղեգրերից 25-ը նախատեսված են Գրացիա վերականգնողական կենտրոն, 94-ը Արզնի, 284-ը Ջերմուկ մեկնելու համար։ Արտասահմանյան ուղեգրեր այս տարի նախատեսված չեն։ Ընդհանուր առմամբ առողջարանային բուժման ուղեգրերի ձեռքբերման ծրագրի համար 2017 թվականի պետական բյուջեով 80 միլիոն դրամ է հատկացվել։ Նորայր Հովսեփյան, Աշոտ Գասպարյան, Օր։ Մնջախաղի զարգացման առաջին քայլերն Արցախում սկսել են Արթուր Բլոխն ու Գենադի Արոշանյանը։ Երևանի Մնջախաղի պետական թատրոնի գեղարվեստական ղեկավար Ժիրայր Դադասյանի խորհրդով գերմանացի մի մկամավորության սկզբունքով աշխատում է մեր երկրում։ Եվ ահա Ծաղկաձորում կայացած Լեոնիդ Ենգիբարյանի անվան Մնջախաղի փառատոնում Արցախի թիմն արժանացել է ոսկե մեդալի։ Սա ինտերակտիվ ներկայացում է և փակ տարածքին, որտեղ մենք հրապարակում խաղացինք, իսկ հրապարակում ներկայացում պահելը մի քիչ 50-50-ի հարաբերականություն ունի, որ կամ լավ է լինում, կամ լիարժեք տապալվում ես։ Իսկ մենք կարողացանք, կամ կուլիսների մոտ կանգնած երեխաներ կային և չես կարող ասես, որ հիմա ես պեսա պիտի մուտ երեխեք ես կողմ եկեք, ես աստիճաններով պիտի բարձրանամ, բան լրիվ, բայց դրա հետաքրքրությունն էլ սա էր, որ այնտեղ ևս փորձ ունեցա հանդիսատեսի մեջ, հանդիսատեսի միջով անցնելով դա հաղթահարում ես։ Ոսկե մեդալը բեմում ստանալու հնարավորություն արցախցի դերասանը չի ունեցել։ Փառատոնի վերջին օրը Գենադին մասնակցում էր հյուրախաղերի։ Փոխարենը գործընկերն այն ստացել և ուղարկել է Ստեփանակերտ։ Մրցանակը ժպիտներ պարգևում է, բայց ավելի շատ նախանշում միմերի առաջիկա անելիքները։ Ամեն ինչ փաստորեն նոր է սկսվում։ Ես ու Արթուր նրանց հետո նստել և խորհրդակցել ենք, որ չէ, արցախա-գերմանական այս պրոյեկտի վերջը չպիտի լինի ու իր ընկերների երկուսին հետ պայմանավորվածություն կա, որ գուցե կարողանանք այնպես ստացվի, որ ևս գումարվի և գա այնտեղ, որտեղ ես դասավանդում եմ, այնտեղ և կգումարվեմ խմբին ես, և կգումարվի մեր խմբին նաև այն աշակերտները, որոնց հետ հիմա ես աշխատում եմ։ Մնջախաղն Արցախում հանրարճակվում է արցախա-գերմանական հաջողված նախագծի շնորհիվ։ Արթուրն ու Գենադին բեմադրել են Սերվանտեսի Դոն Կիխոտ ներկայացումը, սկզբնական շրջանում այն հանձնելով տեղի հանդիսատեսի դատին։ Երիտասարդ դերասանի խոսքով Մնջախաղում առաջին քայլերը դժվար էին, որովհետև թատերական արվեստի այս ճյուղը մեզանում շատ հայտնի չէ, իսկ մասնագետների խորհրդի կարիքը մի մեռն ունենում են։ Մենք փորձի պակաս շատ ունենք, ես ու Արթուրը, բայց հենց Դադասյանի նախաձեռնությամբ ու աջակցությամբ Մնջախաղի թատրոնում էս տեղ տրվեց, մենք 4 օր փորձեցինք, ինքը որոշակյորեն այսպես ասած նայեց, խմբագրեց մի թեթև, իր թեթև ձեռքով սա կարելի է, այսքան է հերիք է շարժումների առումով, աբստրակտ շարժումները շատ նիարեք, մաքուր արեք։
Անկախ դժվարություններից Արթուր Բլոխն ու Գենադի Արուշանյանը տրամադրված են վճռական, մնջախաղը շարունակելու են, այն սովորեցնելով արվեստասեր փոքրիկներին։ Մնջախաղի գաղտնիքները Գենադին հիմա բացում է Տողի արվեստի դպրոցում։ Ուրախ է, որ իր արվեստը հասու է լսողության խնդիր ունեցող մարդկանց։ Թյուրիմացաբար արտահայտվեցի, որ խուլեր և համրեր, իսկ ինձ բացատրեցին, որ մենք համր չենք, խոսում եմ ես, իմ արմինը խոսում է։ Ու հիմա ես վերապահումով եմ արտահայտում համր բառը, որովհետև մեր մեջ դա, այսպես ասած, նստած լի խոսք է, բայց նրանք համր չեն, նրանք ամեն ինչով քեզ կարող են բացատրել, հասկացնել, միայն չեն լսում, իսկ իրենց ինտեգրելը ավելին, քան կան մեր հասարակության մեջ, դա փոքրիչ բաց է և պետք է լրացնել։ Գենադի Արուշանյանն այնքան է նվիրվել մնջախաղին, որ հազվադեպ է օգտվում հասարակական տրանսպորտից։ Հեծանիվը ոչ միայն առողջարար է, այլև արթուն է պահում մարմնի մկանները, ինչը մնջախաղացին պետք է։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։